Եվ երբ նրանք այնտեղից գնացին, ահա Տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց Հովսեփին եւ ասաց. «Վեր կաց, վերցրու այդ մանկանը եւ նրա մորը եւ փախիր Եգիպտոս։ Եվ այնտեղ մնա, մինչև որ քեզ ասեմ, քանի որ Հերովդեսը փնտրում է այդ մանկանը կորստյան մատնելու համար»։ Եվ նա վեր կացավ, առավ մանկանն ու նրա մորը գիշերով եւ գնաց Եգիպտոս եւ այնտեղ մնաց մինչև Հերովդեսի մահը, որպեսզի կատարվի մարգարեի բերանով Տիրոջ կողմից ասվածը, թե Եգիպտոսից պիտի կանչեմ իմ որդուն։ Այն ժամանակ, երբ Հերովդեսը տեսավ, որ մոգերից խաբվեց, սաստիկ բարկացավ եւ մարդ ուղարկեց եւ կոտորեց այն բոլոր մանուկներին, որ Բեթխեհեմում եւ նրա սահմաններում էին գտնվում եւ 2 տարեկան ու դրանից ցած էին, ըստ այն ժամանակի, որ ստուգել էր մոգերից։ Այնժամ կատարվեց Երեմիա մարգարեի բերանով ասվածը, թե Ռամայում մի ձայն գուժեց, ողբ ու լաց եւ սաստիկ կոց, Ռաքելը չէր լալիս էր իր զավակների վրա եւ չէր ուզում մխիթարվել, քանի որ նրանք այլևս չկային։ Երբ Հերովդեսը վախճանվեց, ահա Տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց Հովսեփին Եգիպտոսում եւ ասաց. «Վեր կաց, վերցրու այդ մանկանն ու իր մորը եւ վերադարձիր Իսրայելի երկիրը, որովհետեւ մեռան նրանք, որ այդ մանկան մահն էին ուզում»։ Եվ Հովսեփը վեր կացավ, առավ մանկանն ու մորը եւ եկավ Իսրայելի երկիրը։ Եվ երբ լսեց, թե Արքեղայոսը թագավորել է Հրեաստանի վրա իր հոր Հերովդեսի փոխարեն, վախեցավ այնտեղ գնալ եւ երազի մեջ հրաման առնելով գնաց Գալիլեայի կողմերը եւ եկավ բնակվեց Նազարեթ կոչվող քաղաքում, որպեսզի կատարվի մարգարեի խոսքը, թե Նազովրեցի պիտի կոչվի։ Եվ երբ նրանք այնտեղից գնացին, ասում է, ահա Տիրոջ հրեշտակը երևաց Հովսեփին եւ ասաց. «Վեր կաց, վերցրու այդ մանկանը եւ նրա մորը եւ փախիր Եգիպտոս։ Եվ կմնաս այնտեղ, մինչև որ քեզ ասեմ»։ Մոգերը երբ գնացին, որտեվ մոգերը ասում է ուրիշ ճանապարհով վերադարձան իրենց երկիրը, Հերովդեսի մոտ չգնացին եւ Հերովդեսին չհայտնեցին, թե որտեղ էր գտնվում մանուկ Հիսուսը։ Ավետարանի այս հատվածից մենք այն առաջվա հատվածի, որ կարդացինք, թե ինչպես հովիվները ավետիս տվեցին, հրեշտակները ավետիս տվեցին հովիվներին, հովիվներն եկան, տեսան Հիսուսին, մանուկ Հիսուսին նորացին, ցնծացին, ուրախացան, փառավորում էին Աստծուն։ Հետո մոգերը աստղի միջոցով ավետիս ստացան, եկան հեռավոր արևելքից, Հիսուսին երկրպագեցին, նվերներ բերեցին եւ ուրախություն ու ցնծություն էր։ Այս հատվածում տեսնում ենք այդքան էլ ուրախ հատված չի, դժվար հատված է։ Այսպես ամեն մարդու կյանքում, երբ մենք ծնվում ենք, բոլորս որ ծնվել ենք, ուրախացել են մարդիկ։ Համենայն դեպս ծնողները, ընտանիքը ուրախություն, ցնծություն ապրել։ Բայց այդ ուրախության ալիքը, պահը, որ անցել է, ամեն մարդու կյանքում սկսում է փորձությունների շրջան։ Եվ սկսում է պայքար։ Այդ մարդու ապրելու, չապրելու համար ընդհանրապես եւ նաեւ պայքար այդ մարդու փրկվելու, չփրկվելու համար։ Սատանան ամեն ինչ անում է, որ մարդուն կորստյան մատնի, որ թույլ չտա հանկարծ մարդը փրկվի։ Եվ Աստված իր հրեշտակների միջոցով, նաեւ մեր պահապան հրեշտակների միջոցով ամեն ինչ անում է,
որ մենք փրկության հասնենք, որ մենք չկորչենք։ Եվ մեր կյանքը մինչև մահ այս պայքարի մեջ ընթանի։ Եվ շատ կարևոր բաներ կա այս պայքարի մեջ։ Ոչ չափազանց ոգևորվել է պետք, ոչ էլ հուսահատվել, այլ պետք է համբերությամբ ընթանալ։ Տեսեք, հրեշտակը երազի մեջ տեսիլքով հայտնվեց Հովսեփին, ասում է վերցրու այդ մանկանը, իր մորը եւ փախիր ստեղից, որտեվ ուզում են սպանել այդ մանկանը։ Հովսեփը հարցեր չի տալիս։ Չի ասում, այ հրեշտակ ջան, ինչի վերցնեմ, ինչի փախնեմ։ Մի կարճ ժամանակ առաջ դուք ինձ ավետիս տվեցիք, որ այս մանուկը աշխարհի փրկիչն է, որ այս մանուկը տերերի տերն է, ով կարա սրան սպանի, ոնց կարան սպանեն։ Որ սա Աստծո որդի է, Աստծո որդուն միթե կարող են սպանել։ Կարող էր նման բան ասել։ Թերևս մենք կարող ենք նման բան ասել, բայց Հովսեփը չէ։ Որտեվ Հովսեփը խոնար եւ մեծ հավատքի տեր մարդ էր։ Հովսեփը վստահում էր Աստծուն։ Եվ եթե հրեշտակը այդպես էր ասել, ինքը խոնարհությամբ, հնազանդությամբ կատարեց այն, ինչ որ հրեշտակն է ասում, առանց հարց տալու, ուր պիտի գնամ, Եգիպտոսում ինչ պիտի անենք, որտեղ պիտի բնակվենք, ինչքան ժամանակ պիտի մնանք, բա երբ ենք վերադառնալու, բա ինչ անենք, ասեց գնա։ Մինչև քեզ կասեմ։ Եվ ասում է Հովսեփը անմիջապես հենց գիշերով առավ մանկանը, իր մորը եւ փախան Եգիպտոս։ Ինչ եղավ։ Ասում է Հերովդեսը տեսավ, որ խաբվել է մոգերից, բարկացավ, խիստ բարկացավ, սաստիկ բարկացավ եւ իր մեղսալի մտածումը, չար խորհուրդը չար գործի վերածեց։ Ինչ էր մտածել։ Մտածել էր, որ այդ մանկանը պիտի սպանի, բայց հələ միայն խորհուրդ էր։ Բայց Աստված ժամանակ էր տվել Հերովդեսին, որ անդրադարձ անի, որ ուշքի գա, որ խելքի գա, հələ մի հատ ծանրութ թեթևանի, հələ մի հատ մտածի, նույնիսկ մոգերի ուրիշ տեղով գնալը պիտի իրենց սթափեցներ, բայց ինքը չարության մեջ մնաց։ Մեզ էլ Աստված հաճախ ժամանակ է տալիս, որ մենք մեր չար խորհուրդներից, չար մտայնություններից, չար մտադրություններից հրաժարվենք, անդրադարձ անենք, մտածենք։ Եվ այստեղ հիշեցի մի գեղեցիկ փոքրիկ պատմություն, որ միտեղ կարդացել եմ, ասում է մի ստրկատեր, որ բազում ստրուկներ ուներ, եկան ասեցին, որ ստրուկներից մեկը սխալ է գործել, որի արդյունքում ինքը մեծ վնաս է կրել, անմիջապես բարկացավ եւ ասեց կանչեք ինձ մոտ այդ ստրուկին։ Եվ գնացին ստրուկին կանչելու։ Մինչև գնացին ստրուկին կանչեցին, եկավ հասավ տիրոջ մոտ, մի քանի րոպե անցավ։ Եվ այս մարդը իմաստուն էր, այդ րոպեները ճիշտ օգտագործեց։ Եվ ինչ է ասում ստրուկին։ Ասում է ես քեզ շատ խիստ կպատժեի, եթե բարկացած չլինեի։ Որտև բարկությունը բարուց չի։ Բարկացած ժամանակ մարդը բարի բան չի կարող անել։ Բարկացած ժամանակ մարդը մենակ կարող է մեղքի վրա մեղք ավելացնել, չարիք գործել, բայց այս մարդը այնքան իմաստուն էր, որ ասեց ես քեզ կպատժեի, եթե բարկացած չլինեի, այսինքն թողեց պատիժը հետոին, որ հանդարտվի, խաղաղվի, նոր միայն պատժի։ Ճիշտ այդպես էլ հիշում ենք Թեոդորոս մեծ թագավորի վարքից,
որ ինքը բարկությամբ հրամայեց եւ զորք ուղարկեց Թեսաղոնիկե եւ դաժանաբար արյան մեջ խեղտել տվեց Թեսաղոնիկեցիների ապստամբությունը, ինչի համար շատ խիստ հանդիմանվեց եւ եկեղեցի մտնելուց եւ սուրբ հաղորդությունից զրկվեց սուրբ Ամբրոսիոս հայրապետի կողմից, մինչեւ զղջաց, ապաշխարեց, վերադարձավ։ Ուրեմն շատ կարևոր է այդ ժամանակը ճիշտ օգտագործել։ Հերովդեսը ժամանակ ուներ մտածելու։ Նամանավանդ, որ ինքը գիտեր, որ ծնվածը ով է Քրիստոս, Աստծո օծյալը, որտեվ կանչեց քահանայապետերին, կանչեց դպիրներին, ասեց, որտեղ պետք է ծնվի Քրիստոսը, երբ որ ասին մանուկ է ծնվել, թագավոր է ծնվել, ինքը ասեց, որտեղ պիտի ծնվի Քրիստոս եւ իրենցից ստուգեց տեղը, այսինքն ինքը գիտեր, որ ծնվածը Մեսիան է, Աստծո օծյալն է, Քրիստոսն է, բա իմանալով դու որոշել ես Աստծո հետ պատերազմել, այ խղճուկ մարդ։ Մեկնիշներն ասում են, այս նման է Սավուղին, որ ընկել էր Դավիթի հետևից, ուզում էր Դավիթին սպանել։ Աստծո օծյալին ո՞նց պիտի սպանես։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք հասկանանք։ Աստվածամարդ լինելով, Աստծո դեմ մարտնչելով, ոչ մի բարի բան չի ստացվելու։ Մենք մեզ ենք կործանելու։ Եվ ասում են մեկնիշները, դրա համար Հերովդեսը հատուցեց ոչ միայն իր կյանքով, այլ նաև իր որդիների եւ իր կնոջ կյանքով։ Մանուկների կոտորածի համար։ Եվ ինչ արեց, ասում է զորք ուղարկեց եւ կոտորել տվեց բոլոր մանուկներին Բեթխեհեմի եւ շրջակայքի, այն ակնկալիքով, որ փոքրիկ Հիսուսին, նորածին Հիսուսին պիտի սպանած լինի դրանց մեջ։ Մարդու միտքը, մարդու գործերը միայն չարիք են անում։ Եվ մարդը միայն կարա բարին գործի, եթե Աստծով է լուսավորված։ Ոչ մեկը բարի չի, եթե ոչ միայն Աստված մեր Տիրոջ խոսքերն են։ Մարդու միտքը իր մանկությունից չարի ծառայության մեջ է, ասում է Սուրբ Գիրքը։ Ուրեմն այս բաներն էլ հիշենք, եւ եթե ուզում ենք մեր գործերը, մեր ընթացքը, մեր կյանքը բարին լինի, միայն Աստծով գործենք, փնտրենք Աստծո կամքը, որոնենք Աստծո կամքը, Աստծո պատվիրանների մեջ մնանք, Աստծո կամքից չշեղվենք, մենք մեզանով որևէ բան չանենք, որովհետև բարի չի լինելու, չար է լինելու։ Ի հակառակ Հերովդեսին, տեսեք, Հովսեփը ինչ խոնարհությամբ հետևում էր Աստծո կամքին։ Եվ ասում է, կոտորածից հետո, երբ որ Հերովդեսը վախճանվեց մանուկների, Աստծո հրեշտակը Հովսեփին ասեց, ժամանակն է, վերադարձիր Իսրայելի երկիրը, որովհետև Հերովդեսը մեռավ, որ ուզում էր այդ մանկան մահը։ Եվ մանուկ Հիսուսին առնելով իր մոր հետ, ասում է, վերադարձավ Իսրայել, բայց ինչ եղավ։ Հովսեփը հնազանդ էր Աստծո կամքին, Հովսեփը խոնարհ էր, բայց նաև Հովսեփը շատ զգույշ էր։ Այդ որ մենք ասում ենք, մեզ մի տար փորձության, ինչ են ասում եկեղեցական հայրերը, թույլ մի տուր, որ մենք փորձության մեջ մտնենք, թույլ մի տուր, որ մենք ընկնենք փորձությունների մեջ, մեզ իմաստություն տուր, որ փորձությունից հեռու կանգնենք։ Եվ Հովսեփը գալով Իսրայելի երկիրը իմացավ, որ իր հոր Հերովդեսի փոխարեն նրա որդի Արքեղայոսն է թագավորում Իսրայելում եւ վախեցավ, զգուշացավ, անհանգստացավ, գնամ թե չգնամ։ Արդյոք վտանգը անցել է կամ վտանգը չի անցել։ Եվ նորից Աստված օգնության եկավ։
ասում է հրաման ստացավ Աստծուց Իսրայել չգնալ, այլ գնալ Գալիլեա։ Եվ ասում է եկավ Գալիլեա եւ բնակվեց Նազարեթում։ Նաև մարգարեություններ կար, մարգարեությունների մասին է հիշատակում, որ Եգիպտոսից պիտի կանչեմին որդուն, Նազովրեցի պիտի կոչվի, այս բոլորը նաև իրականացավ այս ամեն ինչի մեջ։ Հիմա ի՞նչն է Ժորժ ջան խնդիրը։ Մեր կյանքը էս է։ Փախուստ Եգիպտոս, վերադարձ Եգիպտոսից, նորից չարիք, նորից փորձություն, նորից դժվարություն։ Ինչ պիտի անենք։ Պիտի հետևենք Աստծո պատվիրանին։ Պիտի հետևենք Աստծո կամքին։ Պիտի հետևենք Աստծո սրբերի օրինակին։ Հովսեփի օրինակին։ Մեկնիշներն ասում էին, նաև այս ամեն ինչով մի բան կար։ Հովսեփը հանգիստ էր։ Ինչի՞։ Որովհետև Հիսուս Քրիստոս իր հետ էր։ Թեև մանուկ Քրիստոս, բայց միշտ իր հետ էր։ Էս էլ շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ եթե մենք Աստծուց չենք հեռացել, ինքներս չենք հեռացել, Աստված միշտ մեզ հետ է։ Նույնիսկ եթե մենք հեռանում ենք, Աստծո աչքը, Աստծո ականջը միշտ մեր վրա է։ Աստված անընդհատ սպասում է, թե երբ պիտի մենք հետ դառնանք, երբ պիտի մեր հայացքն ուղենք իրեն, երբ պիտի մեր բերանը բացենք, մեր աղոթքն ուղենք իրեն։ Դրա համար ծնվեց Քրիստոս, դրա համար աշխարհ եկավ, որ մեզ փրկության ճանապարհով տանի, որ մեզ ազատի եգիպտական գերությունից, մեղքի գերությունից, որ մեզ հասցնի Քանանու երկիրը։ Աստված ամեն ինչ արել է դրա համար, մեր կողմն է մնացել։ Մենք անում ենք ամեն ինչ մեր փրկության համար, թե չենք անում։ Մենք ամեն բան մի կողմ թողած մտածում ենք մեր փրկության մասին, թե չենք մտածում, թե տարբեր հանգամանքներ մեզ խանգարում են, որ մենք մեղքի աշխարհից դուրս գանք եւ փախուստ տանք, ինչպես փախավ Հովսեփը սուրբ ընտանիքով հանդերձ։ Թե մենք ասում ենք մի քիչ էլ մնանք, հələ ունենք, հələ անելիք ունենք, հələ ժամանակը չի, հələ ջահել եմ, հələ շատ ժամանակ կա մինչև մահ, հələ շատ ժամանակ կա մինչև Աստծո հետ հանդիպելը։ Այս հատվածի մեջ մի բան էլ կար, որ շատերի տարակույսի մեջ է գցում, ասում են այդ մանուկները, որ կոտորվեցին, բա մեղք չէին, բա Աստված ինչու թույլ տվեց, որ այդ մանուկները կոտորվեն, Բեթխեհեմի նորածին մանուկները, հա, նորածնից մինչև 2 տարեկան հասակով։ Մեկնիչներն ասում են, այդ մանուկների կոտորվելու պատճառը ոչ թե Քրիստոսն էր, Քրիստոսի պատճառով չկոտորվեցին, այլ Հերովդեսի չարության պատճառով, այսինքն այդ մանուկների կոտորածի մեղքը Հերովդեսինն էր։ Բայց երկրորդ բան կա, այդ մանուկները մանուկ հասակում մի անգամից հրեշտակների փոխվեցին, երկնքի արքայության արժանացան եւ եկեղեցին այդ մանուկների տոնն է կատարում, Բեթխեհեմի մանուկների տոն ենք կատարում, այսինքն իրենք բոլորը սրբադասվեցին եւ թերևս դեռ Հիսուսի մանուկ հասակում իրենք նահատակվեցին եւ երկնքի արքայության արժանացան։ Այստեղ էլ եկեղեցու հայրերն ասում են, եթե մեկը նեղություններ, չարչարանք, նահատակություն է կրում այս աշխարհի մեջ, դրանով իր մեղքերից է ազատվում։ Եթե մեկը մեղքեր չունենալով այդ ամեն ինչին ենթարկվում, երկնային վարձքի արժանանում։ Ուրեմն այս բոլոր մանուկները երկնքում վարձքի արժանացան։ Իրենց արյամբ մկրտվեցին եւ երկնքում լուսեղեն պսակների եւ երանության արժանացան։
Գիտեք, մարդկորեն կարող է ընդունելի չլինի, մարդն ասի, բայ այդ երեխեքը պիտի մեծանային, կյանք ապրեին, էս անեին, այն անեին, այդ ամեն ինչի վերջում ինչ պիտի լիներ։ Երանելի պիտի լինեին, եթե երկինք գնային։ Եթե երկինք չգնային, իզուր կլներ, այդ ապրածնել, այդ արածնել, այդ ամեն ինչներ։ Մի անգամից այդ մանուկներ արդեն երկինքի արժանացան։ Մի անգամից այդ մանուկներ արդեն փրկության, լույսի եւ հավիտենական կյանքի արժանացան։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ծնվեց, որպեսզի մենք փրկվենք, որպեսզի մենք կյանք ունենանք եւ առավել եւս կյանք ունենանք։